բայց ախր ոչ մի բայց էլ բան մի խոսա վաղ առավոտ կհասկնաք ինչ է կատարվում Աբել Գրիգորյան Քրեական օրենսդրի գրքի 79-րդ հոդվածի 3-րդ կետի համաձայն հաշվի առնելով հանցանքի ծանրությունը դատարանը որոշում է կայացրել քեզ ազատ արձակելու մասին բայց ինչ որ հրաշքով հիմա դուրս եմ եկել ու քուրուս էլ մենակա գիտես ինչ կարևոր այն համար հետո ու հիմա ինձ բան ես խնդրում մեկը գիտեմ որ չես փոխվելու Աբելի քույրը հեռուստասերիալը դիտեք Ֆորտունայի եթերում երկուշաբթի ծուրփաթ 18:50-ին